Իմ շատ սիրելի հարազատներ, ես ուզում եմ ձեզ մի հետաքրքիր բան ցույց տամ։ Տեսեք, գեղեցիկ օրխիդեա ծաղիկը ու այս արմատները։ Ովքեր որ գալիս են այս ծաղկի կողքը, հիանում են այս գեղեցկությամբ, այս ծաղիկներով, բայց անտեսում են այս արմատները։ Մի հետաքրքիր հայտնություն ստացա։ Այն ամեն ինչով որ մարդիկ մեր կյանքում հիանում են, ունի իր արմատը, որը Աստծու տվածն է, հենց Աստված հենց ինքն է։ Երբ որ գալիս են, հիանում են, ծափահարում են ձեզ ու հիանում են ձեր տաղանդներով, ձեր շնորհքով, լինի հոգևոր, լինի այլևայլ տաղանդներ, միշտ ասեք, որ փառքը պատկանում է Հիսուսին։ Եւ ոչ միայն ասեք, այլ իրապես այդպես էլ մտածեք, որ փառքն Աստծունն է։ Այն ամեն ինչ, ինչ որ ստեղծել է, անտեսանելի Աստված, որ դեռ մենք չենք տեսնում, ինքն է այս ամեն ինչը ստեղծել։ Թող փառքը, պատիվը, մեծարանքը գնա նրան, դեպի արմատները, որովհետեւ եթե արմատները չլինեն, այդ գեղեցկությունը չի լինի երբեք։ Հիսուսի անունով օրհնված եղեք եւ միշտ փառավորեք Տիրոջը, որ երկնքում է։ Ամեն։